Հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք միասին պայթեցնել նիկոլական փուչիկները։ Երեկ դրանցից մեկը պայթեց Երևանի սրտում, որտեղ Ազգային ժողովի դիմաց մի խումբ երիտասարդներ տարբեր քաղաքական և հասարակական կառույցներից բարձրաձայնեցին Հայաստանում քաղաքական բանտարկյալների առկայության մասին, ինչպես նաև եվրոպացի պատգամավորների ուշադրությունը հրավիրեցին Բաքվի բանտերում պահվող մեր հայրենակիցների ճակատագրի վրա։ Նիկոլ Փաշինյանի քարոզչությունը երեկ ուժեղ հարված ստացավ։ Երկար տարիներ նա Եվրոպայում վաճառում է ժողովրդավար Հայաստանի փուչիկը, իսկ հայ ժողովրդի ականջներին փաթաթում եվրոպական պայծառ ապագայի լապշան։ Երկուսն էլ սուտ են։ Դա էր պատճառը, որ երեկ հայկական Facebook-ի տիրույթում ընկել էր այրվող և վառված ուսապարկերի գարշահոտությունը, որոնք փորձում էին հակադարձել պարզ իրողություններին։ Շնորհակալ ենք եվրոպացի այն պատգամավորներին, որոնք բարձրաձայնում են Հայաստանում խայտառակ վիճակի մասին, և ամոթ այն եվրոպացի պաշտոնյաներին, որոնք խրախուսում են Նիկոլ Փաշինյանի վայրագությունները և մեղսակից են դառնում Հայաստանում քաղաքական բանտարկյալների անարդարությունների և անազատություններին։ Իրական Եվրոպան մենք ենք, Նարեկացու և Ռաբլեի, Տոլստոյի և Վոլտերի Եվրոպան մենք ենք, քրիստոնեության, հին Հռոմի և հին Հունաստանի քաղաքակրթական ժառանգության պահապանը մենք ենք, պահպանողականներս։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։